Սալ դաստրո մեծության պարգիշտին, մենու այի որդին, այս անարի կամրոցը կարուցեց և անվանեց Երևանի քաղաք, եզորություն բիայնայի և իսարսապ թշնամյաց։ Պարգիշտի առաջինի մեր թվարկությունից առաջ 782 թվականին թողած սեպագիր այս արձանագրությամբ է սկսվում մեր քաղաքի, Երևանի Երևանի պատմությունը։ Քաղաք, որ դարերի ու հազարամյակների մեջ Փյունիկ թռչունի նման անընդհատ մոխիրներից հառնել է վեր, ու Հայաստանի պատմական 12 մայրաքաղաքներից այսօր արդեն հավերժորեն մնացել վերջինը։ Ոչ ոք չգիտե, թե ով է եղել Երևան քաղաքի առաջին քարը կտրողն ու շարողը։ Ով է իր առաջնեկին պարզել այս արևինի տես ու բացականչել։ Հե-հե-յ։ Ով է կրել միջնաբերդի առաջին դարպասն ու ցանել հեթանոս ցուլերի հերկած դաշտը։ Բկաներից շատերն այսօր չկան։ Բաբելոն, Ասորեստան, Մարաստան, Հին Եգիպտոս, Բյուզանդիա, սակայն դու կաս ու տիրաբար վկայում ես քո իսկ ծնունդն ու շարունակությունը։ Հեքիաթի ու տարերքների, լեգենդի ու ճամփաբաժանի, քարավանի ու սուրհանդակի քաղաք։ Քաղաք աղոթատեղի, արևի ընդմիշտ ներքև գցված խարիսխ, Երևան։ Քաղաքի կենթանի ոգին, իբրև լուսապսակ մի ճգնավոր, այսօր էլ հիշում է մեր թվարկությունից առաջ 590-ից 585 թվականների մարասկյութական արշավանքները, արաբների մեր թվարկության 643-ից 660 թվականների, 11-րդ դարում բյուզանդացիների, ապա սելջուկ թուրքերի, թաթար մոնղոլների, լենք թեմուրի, 16-ից մինչև 19-րդ դարի առաջին կեսի թուրքերի և պարսիկների արշավանքներն ու քաղաքի վրա բռնությամբ հիմնած նրանց խանությունները։ Երևանն իր նշանավոր այգիներով, գեղազարդ, ոսկեզոծ պալատներով, դրախտային պարտեզներով միշտ էլ զմրուխտ է ապարանջանը թվացել օտարին։ Հազար 805 թվականին ռուսական հպատակություն են ընդունում Հայաստանի Գորիս, Սիսյանի շրջանները, Արցախի խանությունը։ Սակայն դեպի մերձավոր արևելք տանող դուռը, Երևանը, դեռ փակ էր ռուսների առջև։ Տարիների համար դիմադրությունից հետո 1827 թվականի աշնանը, պարսից Հասան խանն ընդունելով իր պարտությունը, Երևանի բերդը հանձնում է գեներալ Պասկևիչին, իսկ հայոց կաթողիկոս Ներսես Աշտարակեցին օրհնում է ռուսական զենքի հաղթանակը։ 1828 թվականի փետրվարի 10-ին Թավրիզ-Թեհրան ճանապարհին գտնվող Թուրքմենչայի գյուղում կնքվում է ռուս-պարսկական հաշտության պայմանագիրը։ Շուրջ 3000 տարվա հեռավորությունից Երևանը գալիս ու աշնան տերևի նման դաչվում է մեր ճակատագրի բացված աչքի կամարանախշ պատուհանին։ Մնում է տեսնել, ճանաչել ու չմոռանալ։ Ո՞վ է հորինել քաղաքների հնության առասպելը։ Քաղաքները չեն հնանում։ Քաղաքները ծնվում են ամեն օր, ամեն մի նորածնի ու ամեն մի արևածագի հետ։ Երևանը հնուց ի վեր զարգացած արհեստագործության կենտրոն է եղել։ Երևանցիները լավ ջուլհակներ էին։ Քաղաքն ուներ վառոդի և ապակու գործարան, որն արտադրում էր 7 գույնի ապակի։ Հին երևանցիները լավ կաշեգործներ էին, միաժամանակ ձուլում էին թնդանոթներ։ Ծաղկում էին ապրում որմնադիրների, հյուսների, մետաղագործների համքարությունները, զարգանում էին առևտուրն ու շինարարական գործը։
19-րդ դարավերջին բացվում են հանքային ջրերի, գարեջրի, օշարակի, գինու և կոնյակի գործարանները։ ական թվականների Երևանն ուներ մի քանի թաղ։ Հին թաղը, Շահարը, Նոր թաղը, Քարհանքի երկաթաղ թաղը, Զորագյուղը, Կոնդը, Ծիրանի թաղը, Նորքը։ Բնակչության թիվը չեր գերազանցում 12,500-ը։ Ուսանների ու գեղանկարիչների, տարկինների ու կաշեգործների, այգեպանների ու գիտնականների քաղաքը լույսերը չի մարում։ Լույսը նրսում է, լույսը սրտում։ Ոչ ոք չի կարող ասել, թե քանի գիտնական ու զորահրամանատար, քանի գեղանկարիչ ու աստղագետ է ծնվել ու ապրել այս քաղաքում, բայց բոլորը միաբերանք բացական չեն։ Երևանն է վերջին հանգրվանը, Երևանն է վկան հազարամյա ու տարեգիրը հավերժի։ Դարերի վեր Երևանը հայ ժողովրդի մշակութային կյանքի կենտրոններից մեկն է եղել, որտեղ ապրել են գիտնականներ, պատմագիրներ, կուսաններ, գրիչներ։ 11-րդ դարավերջին Երևանում է ապրել ու գործել գիտնական տոմարագետ Հովհաննես Կոզառնը, 13-րդ դարում պատմիչ և երգահան Մխիթար Այրիվանեցին, ապա բանաստեղծ Տերտեր Երևանցին, Թովմա Մեծոփեսին, Մելքիսեդ Վժանեցին, Զաքարիա Վաղարշապատցին, Եսայի Սյունեցին, Օղոս Տիվրիկեցին, Զաքարիա Քանաքերցին, Աբրահամը, Ոսկան Երևանցին, Սիմյոն Կաթողիկոսը, Մարքար Խոջենց Երևանցին և երևելի այլ այրեր։ Երևանը ջրանցքների, պտխատուայգիների, շուկաների, հրապարակների ու սյունազարդ պալատների արևելյան գույներով պչնված հնամենի մի քաղաք էր, որն այսօր ահա դարձել է այսպիսի։ Քաղաքը երկու մասի է բաժանում Հրազդան, ուրարտական Իլդարունի գետը, որի ջրերը դեռևս հեթանոսական շրջանում փորված ձեռակերտ ջրանցքներով հոսում են ասես դեպի Արարատ լեռան ստորոտները։
Ինչպես ամեն մի քաղաք, մեր քաղաքն էլ է սկսվում օդանավակայանից։ Երևանի Զվարթնոց օդանավակայան։ Հյուրընկալ երևանցին սիրով է բացում իր քաղաքի ու երազների դռները, բաց սրտով իրեն այցելած հյուրերի առջև։ Երևանն այսօր էլ գիտնականների ու գեղանկարիչների, երգիչների ու ճարտարապետների, շինարարների, ուսանողների, գրոսմայստերների ու գործարար մարդկանց, համալսարանների ու հրապարակների քաղաք է։ Փոխվել են ժամանակները և քաղաքն էլ փորձում է ճշտել իր տեղն ու դիրքը այդ ժամանակների հորձանուտում, թեկուզև շրջապատված բարձրաբերձ լեռներով լսել երկիր մոլորակի շնչառությունը։ Երկու հազար 780-ամյա մեր քաղաքը չի ննջում, մշտապես բաց են սիրտը, աչքը ու ոլորապտույտ ճամփան։ Երևանը ճարտարապետական ինքնատիպ գույների,
արցանների ու զարդանախշ կամարների քաղաք է։ Հնագույն ձեռագիր Մատյանների գրապահոցը, Մատենադարանը։ Օպերայի և բալետի ազգային թատրոնի շենքը։ Հանրապետության հրապարակը։ Գիտությունների ազգային ակադեմիա։ Նախագահի նստավայրը։ Ազգային ժողովի շենքը։ Կոմիտասի անվան կամերայի երաժշտության տունը։ Սունդուկյանի անվան ազգային թատրոնը։ Պետական համալսարանը։ Երիտասարդության պալատը։ Ազգային ֆիլհարմոնիայի փոքր դահլիճը։ Մարզահամերգային համալիրը։ Համերգյան համալսարանը։ Նաիրիտը, արհեստական կաուչուկի գործարանը։ Ատոմակայանը, ալյումինի գործարանը, Կոնյակի գործարան։ Երևանում իրենց դեսպանատներն են հիմնել Ֆրանսիան, Գերմանիան, Ռուսաստանը, Չինաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Հունաստանը, Եգիպտոսը, Իրանի Իսլամական Հանրապետությունը և մի շարք այլ պետություններ։ Ազգային փոքրամասնությունների համար Երևանն իրոք առազատ բնօրյան է։ Քաղաքից դուրս ելնող ճանապարհները մեզ տանում են Գառնիի հեթանոսական տաճար, աշխարհում քրիստոնեությունն իբրև պետական կրոն առաջինն ընդունած հայ ժողովրդի հոգևոր կենտրոն Վաղարշապատ, կաթողիկոսանիստ Սուրբ Էջմիածին, Սևանա լիճ, 7-րդ դարից մեզ ասած ճարտարապետական Հոյակերտ կոթող Զվարթնոց, ապագեղարդ, Խորվիրապ, Արտաշատ, Դվին, ինչպես նաև Իրան, Թուրքիա, Սևծով և այլուր։ Երևան քաղաքի գույնն ու բույրը ինչ խոսք եղել և մնում է երևանցի։ Բարի, համբերատար և իմաստուն։ Իմաստուն դարերի ու ապագայի ճամփաբաժանում, իմաստուն իր հավատի ու բաղձանքների մեջ։
Աստծո ոտը փուշ է մտել, երբ անցել է այս լեռներով։ Բայց բարի է եղել Աստված ու չի պատժել մեր ձավորած։ Իր բարության լույսն է տվել քաղաքին այս հազարամյա։ Քաղաքը շուտով կծածկվի երազի իր լույսի շղարշով, ու դարձյալ ոչ ոք չի կարողանա գուշակել, թե ով է ծնվելու վաղվա Երևանում, ով է զրուցելու աստղերի ու այլ մոլորակների հետ, ով է ծաղկելու մագաղաթի նորօրյա էջը, ով է տնկելու խաղողի շիվը այս ու այն աշխարհների հիշողության խաչմերուկներում։ Երևան, մեր երազներն էլ ներկիր քո իմաստնության գույն ու երանգով։ Thank you.